բաժանորդագրվի ամսական սկսած 900 դրամից։ Ակցիան գործում է մինչև սեպտեմբերի 30-ը։ Ազգային երգիչ նախագծի գլխավոր հովանավորն է ամերիկյան ամենաառաջատար SVH տուրիստական գործակալությունը, որը ի դեպ հաղթող գիտես ինչ նվիրանելու կրուիզ Միացյալ Նահանգներով։ Պատկերացնում ես, չէ՞։ Հիմա արծես կարող հաղթես այդ կրուիզը գնաս։ Չեմ կարող ասել, ցանկացած յուրաքանչյուր մասնակից եթե հաղթի, ես նշանակ շնորհավորում ենք եւ ես Դե մեկ եք շնորհավոր ենք, բնականաբար, գովազդ, բայց բնականաբար հասկանում ես, չէ՞, եթե շանս լինի առաջինը հաղթես, բոլորս ուրախանանք, պարտանանք, նաեւ կունենաս այդ շանսը կրուիզով Միացյալ Նահանգներով աշխարհ։ Всё։ Ինչու ենք առաջ ընկնում։ Պետք է մարդը երկի, գնա դե առաջ երթի ժյուրին ու հասկանանք ընթացքը ինչպիսին կլինի։ Ողջույն։ Բարի դեկո։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն դուք։ Լավ, ես ձեզ հիշում եմ X Factor նախագծից։ Այո։ Հիփ-հոփ խմբում եք։ Այո։ Հարություն Մկրտչյան, քաղաքական աշտարակ, 21 տարեկան եմ, առաջի երկարվեստում քայլերս արել եմ աշտարակի երաժշտական դպրոցում, ավարտելով երաժշտական դպրոցը ընդունվել եմ Երևանի Մշակույթի Պետական Քոլեջ, վարպետս եղել եմ Տիգրան Հայորթին, այդ ընթացքում մասնակցելով բազմաթիվ մրցույթների, 2014 թվականին մեկնել եմ Ռիգա, 18 երկրի մեջ գրավել եմ առաջի հորիզոնական ոսկե մեդալ, մասնակցել եմ նաև վերածնունդ փառատոնին, ելի գրավելով առաջի հորիզոնականը, մասնակցեցի X Factor-ին խմբով, հիփ-հոփ խումբը, այդ մրցույթները ինձ տվել են փորձ բեմի հետ աշխատելու, հանդիսատեսի հետ աշխատելու, չկաշկանդվելու, անկեղծ լինեմ, մի քիչ կարոտել է ես վիճակներին, նոր ծանոթություններ վերջիվերջո հետաքրքիր է անցնում, այս փուլի համար պատրաստել եմ Սասուն Պասկևիչյան մայրս, իմ ամենասիրելի ստեղծագործություններից մեկը, որը մի ուրիշ աշխարհ տեղափոխում, երբ որ կատարում եմ, չգիտեմ, թող մեր բոլոր մայրերին ու ծնողներին առողջություն լինի, ամենակարևոր բանն է նա, երբ որ տեսնում ես, թե ծնողներդ ոնց են քո աչքի առաջ մեծանում, այդ ինքը ցավ է տալի, դրա համար ուզում եմ, որ բոլորիս ծնողները մենակ առողջ լինեն։ Սովորում եք, ավարտել եք։ Սովորում եմ, ավարտել եմ Երևանի Մշակույթի Պետական Քոլեջը, պարտքս տվել եմ Հայոց բանակին։ Բրավո։ Կոնսերվատորիայում եմ սովորում։ Եվ շատ լավ է, որ վերադարձել եք այս նախագիծ, որտեղ ես հիշում եմ քո այդ շատ գեղեցիկ ձայնը, հույսով եմ այսօր ավելի հասուն, որտեղ դա 3 տարի առաջ էր, կարծեմ։ Վախենալու հիշողություն ունես։ Չէ։ Սա հիշում եմ։ Քեզ հաջողություն եմ մաղթում։ Մերսի։ Ինչպես Հայաստանս, տանը շրակներ և ծուխներ տանս, քոնը իմն էր, իմը քոնը հավիտյան։ Ինչպես Հայաստանը Ժուրի բոլոր անդամներին ժպիտ կա, դա նշանակում է, որ այույանին է, նույս տանց է, որիշ տավերա։ Իմ տերությունն է իր, և իմ երկիրն է իր, լրումն ու լիրն է իր, ճակատագիրն է իր,
Հայաստանս, մայրս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս. Յուրաքանչյուր ծնողի համար իր երեխան լավ է երգում, բայց հիմնականը պետք է ժյուրին Դեբնականաբար ժյուրի անդամներից ինչ կասեք ով կարող ասել ոչ ումից եք սպասում այո ումից ոչ ցնցած բոլորից սպասում ենք այո միանշանակ վստահ եմ ավետից է այո իմ կյանքի հիննեի իմ սիրկաթին էի դու իմ վագինն էի Եվ իմ բաժինն էիր, խառնված էիր, դու շնչին իմ էությանս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանս, մայրս, մայրս, դու իմ միակն էիր, Ինչպես Հայաստանը Իմ դրությունն էիր Եվ իմ երկիրն էիր Լռումն ու լիրն էիր Ճակատագիրն էիր Մայրս Լուրջ երգի չէ Մաստակից չի լուրջ երգի չէ Լսում եք համերգից մի հատված, այդպիսի տպավորություն ունի։ Շնորհակալություն։ Մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանը։ Մայրս, մայրս, դու իմ միակն էիր, ինչպես Հայաստանը։ Մայրս, մայրս, Միակնեի, ինչպես Հայաստանը Արփին կամոզվելը, ոչ մեն Արփին Ինչպես Հայաստանը Իմ դրությունն էիր Եվ իմ երկիրն էիր Լռումն ու լիրն էիր Ճակատագիրն էիր Մայրս, մայրս Դու իմ միակն էիր Ինչպես Հայաստանը Ակնեիր, ինչպես Հայաստանս, մայրս, մայրս, դու իմ միակնեիր, ինչպես Հայաստանս. Браво! Браво! Ինձ թվում է ոչ ալինել, 400 ոչ. Ինչ արեցիր? Իսկական ազգային էր, այս դու ճիշտ տեղում ես գտնվում, իսկ թվում արդեն ֆինալում ենք այդ ձևի կատարում ենք։ Հա, այդպիսի տպարություն ապ։
ֆանֆարները գնացին, հաղթողը հայտարարվեց եւ բոլորս գնացինք տուն։ Բրավո, ապրես։ Բրավո, այդ բարերը հազվադեպ պահանջում են Անդրեյի շփրից։ Ապրես, որ մայրիկիներ նվիրում, տեսնում է այդ ապրումները դեմում, շատ գեղեցիկ էր, թե կատարումը, թե ինչպես էր զգում այս երգը։ Բրավո։ Մերսի։ Ապրես։ Այս այոն նման չէ այոներին, մի քիչ մսոտ, չգիտեմ, ավել է, կան պինդ այո, հզոր այո։ Ավելի է քան այո։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ, որ եկել ես եւ մասնակցում ես մեր նախագծին։ Ես հուզվեցի, ինձ թվում էր ես շատ, ես չգիտեմ կհուզվեի թե չէ, բայց դու ինձ հուզեցիր իսկապես։ Ամեն ինչ անցավ իմ աչքերի առջևով, իմ մանկությունը, ու այն, որ ես հիմա մայր եմ, ու այդ ես բոլոր այսպես բջիջներով ես զգացի։ Կներեք, դալիջին խցում ծափարենք մեր մայրիկին։ Հա։ Շնորհակալ եմ։ Շատ լավ ես երգում։ Շատ մաքուր եւ ամենակարևորը զգացմունքային եւ հարմոնիկ եւ տեսքդ եւ ձայնդ եւ երգդ ընդդրած ամեն ինչ համահունչ էր։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ, որ շատ կոկիկ ու պատրաստված ես եկել մրցույթին մասնակցելու, ու դա ունենալ չունենալու հետ կապ չունեցող երևույթ է, դա հարգելու ու չհարգելու մասին է։ Շնորհակալություն, որ հարգել ես բեմը։ Այո։ Այո։ Ես եմ ասում այդ։ Ավելի քան այո։ Կասես, դուք ինչ ասել ինչ, գնացիր։ Ջուրիները սաղացեցին։ Հաղթեցին էլ ոնց։ Անրանցից ավելին քան այո, այդ որնա չի գիտեմ, այդ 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 տենց կատարեցին։ Այսինքն կատարումներ լինեն, լիքը կլաս։ Հավես է, շատ, այսինքն պատրաստ։ Այ էս է այո։ Digital TV. Ներբեռնիր և դիտիր ամենօր։